Տասնամյակներ շարունակ տնակներում գործող վանաձորի 8-րդ մանկապարտեզը սուբվենցիոն միջոցներով վերակառուցվում է։ Արամ Քոչարյանն անհամբերությամբ է սպասում շինաշխատանքների ավարտին, երկու թորնիկներին այս մանկապարտեզն է ուղեկցելու։ Հիմա եթե հասնեմ կառուցեմ, մեն երկու փուչ թորնիկին կբերեմ ցեղ։ Շատ բնակիչներ գալիս են ինձ մոտ, հին մանկապարտեզի ցեղն է ցեղ, ու ասում են, գիտեք, մենք երեխա ժամանակ ցեղ մանկապարտեզ ենք գնացել։ Կառուցեք, որովհետեւ մեր թորներն է գնա։ Հին մասնաշենքը փայտե վահանակներով կառուցված մեկհարկանի ժամանակավոր շինություն է եղել, այնքան դել են հիմա շենքի հիմքն են կառուցում։ Պահանջված նորմերին համապատասխանող երկհարկանի նորակառուցման կապարտեզը կհյուրընկալի մոտ 200 փոքրիկի 6 խմբով։ Որոշեցինք, որ ուրախ շենք լինի, այսպես անն այդպես են դրել, ուրախ շենք, որպեսզի նաև միջավայրը տրամադրի, որտեղ փոքրիկներին դեռ փոքր տարիքից պետք է սովորացնել լավ ճաշակին, լավ բարքերին, լավ դաստիարակությանը, ու կարծում եմ շենքերի լուծումները որոշ չափով կնպաստեն դրան։ 8-րդ մանկապարտեզի կառուցման առաջին փուլի ներդրումը կազմել է 43 միլիոն դրամ, 26 միլիոնը հատկացրել է կառավարությունը, 17 միլիոնը Վանաձոր համայնքը։ Շինաշխատանքների երկրորդ փուլի համար կտրամադրվի մոտ 408 միլիոն դրամ։ Մանկապարտեզների ընտրությունը կապված է առաջին հերթին նրանից, թե ինչ պայմաններում են գործում տվյալ մանկապարտեզները, կոնկրետ 8-րդ մանկապարտեզը տնակային մանկապարտեզ է եղել, ինչպես նաև երեխաների թվով պայմանավորված իրականացվել է ընտրությունը։ 2022 թվականին Վանաձոր խոշորացված համայնքում սուբվենցիոն միջոցներով կվերակառուցվի ևս 3 մանկապարտեզ, որոնք հիմա նախագծման փուլում են։ Սերինե Սերոբյան, Տիգրան Բարսեղյան, լուրերի համար։